Գիշերը ռուսական զորքը հարվածային անօթաչու սարքերով հարձակվել է Կիևի վրա, Ուկրաինայի մայրաքաղաքը ռուսական ավիահարվածների տակ է մնացել 3 ժամ։ Այս մասին հայտնել է Կիևի վարչակազմի ղեկավարը։ Նրա խոսքով վերջին 1 ամսվա ընթացքում սա 6-րդ նման հարձակումն է Ուկրաինայի մայրաքաղաքի վրա։ Կիևն էլ իր հերթին շարունակում է թիրախում պահել Ռուսաստանի մայրաքաղաքը։ Այսօր Նովայա Մոսկվայում առանց պայթուցիկ սարքի անօթաչու թռչող սարք են հայտնաբերել իրավապահները վնասազերծել։ 3 լուսադեմին ուկրաինական բանակը անօթաչու թռչող սարքերով հարձակվել էր Դաշնության մայրաքաղաքի վրա։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը միջազգային ահաբեկչություն էր անվանել տեղի ունեցածը։